Vallahi mayaram can, hiç Hayastan'ı yarabilirsin, vodka çes tese. Ne, hiç dramasın ha kosk, vurda ne herdakan görsünler gelin, mekan var. Çe, kos, hiç nişanakusun değil mi canız? Ofşorun gazvatın gelirsin, inkin deriş çin nişanakum alpayman anazdim gelirsin. Empes inşpes, vurç ofşorun gazvatın gelirsin, inkin çin nişanakum azdim gelirsin. Sa, inkin kendi dağları çiğ, burada orantis düşüyor veda. Ուրիշ բա, որ դա կարող է կասկածների տեղիք տալ։ Բայց կասկածների տեղիք ցանկացած տեղ գրանցված ընկերություն, որը կառավարում է մեր միջոցները, պետք է ունենա։ Դրա համար է մեզ եւ կառավարությանը եւ ազգային կենտրոնական բանկին տրված է այդ օրենքով, տրված է այդ իրավասությունները մոնիտորինգի ենթարկել, ոչ միայն մեր դրամական միջոցները, այլ ընդհանրապես այդ կազմակերպությունը, այդ ֆոնդը, ինչ է իրանից ներկայացնում, ովքեր են դրա դերերը, դրանց բովանդակությունը, դրանց կենսագրությունը, դրանց ամեն ինչը, իհարկե մենք պետք է ուսումնասիրենք։ Հիմա պարզվել է, որ դա օֆշորային է, անձամբ ես դրա մասին չգիտեի, ես անձնապես խոստանում եմ դրանով զբաղվել։ Հետաքննել, տեսնել եմ, թե ինչ կազմա, ինչ հիմա վստահել եմ, ասես ավելի անը, որ պարոն Բադյանը պիտի պատասխաներ ստեղ այս ամենի համար, բայց դե լավ, հիմա ինքն է եկել դրա համար։ Հավատացած միսը դուք եք որ։ Չէ, ինչի, ինչի, ինչի։